20 տարվա, 25 տարվա Երևան քաղաքում խնդիրներ կա։ Ես ոչ մի տարում կարամ դասարքեմ, ոչ երկու տարում։ Կարևորն դարում։ Մենք ձեզ ճանաչում ենք Ավան համայնքից։ Մենք ձեզ շատ մասիվի տարածքից եմ եկել։ Լուրջ եմ ասում, մենք ձեզ սիրում ենք։ Շատ, անչափ շնորհակալ ենք, դուք շատ լավ բաներ եք արել։ Մենք չի որ ձեզ նոր ենք ճանաչում։ Մենք ճիշտ ենք ձեզ ընկտրում ու մինչև վերջին։ Մենք շատ ենք, սպասում ենք պակաս գործերը լրացնելու, որտեղ հավատում ենք։ Ոչ մի քաղաքապետ չի եկել ձեզ։ Ես եմ խոսում պատմության մեջ։ Ժողովուրդ ջան, ձեզի վստահեցնում եմ։ Դրա համար շնորհակալություն։ Մենք մեր մյուս ծրագրերում մի հատ խաղարապարատ անպայման կկառուցենք ստեղ։ Բայց այս տարի չէ, որ սուտ կլինի, եթե ես ձեզ ասեմ այս տարի։ Հաջորդ տարի համոզված, ես էլ գալու եմ, բաց եմ այդ խաղարապարատը։ Եթե ես սահմանացիք ընթացքում, թե համատիրության կողմից, թե թաղապետային կողմից փորձենք մասնակի օգնել ձեզ։ Այս շենքի հարցն էլ թաղապետը զբաղվում է, որ շուտ գա համայնքի սեփականություն, վկայականները տանք ձեզ։ Կամաս, կամաս, պետք է խնդիրը լուծենք։ Ես առաջի անգամ հանդիպեցի Տարոն Մարգարյանի հետ, շատ լավ անձնավորություն է։ Մեզ շատ է դուր գալի որպես մարդ, լավ, բոլորի համար էլ շատ լավ է, լավ քաղաքապետ է, մենք սիրում ենք ու հարգում ենք իրան, շատ անչափ, անչափ, ու շատ շնորհակալ ենք, որ այսօր եկավ, մենք էլ հանդիպեցինք, մենք ոնց որ ասած նեղված էինք, իրան տեսանք, ուրախացանք, մեր նեղությունները, ամեն ինչը իր հետ կիսվեցին։